Pari Yerego Seri Jovurt, Azdo Park Ankamieves Gantiming Miasin, Ir Hoske Gartalu, Usunaselu, Yev Hogalu. Եվ ինչպես միշտ այսօր արդեն սկսենք մեր արցանց նիստը աղոթքով հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն հայր մեր որ հերգին ես սուրբ եղիցի անուն քո եգեսցե արքայություն քո եղիցին գամք քո որպես հերգին եւ հերրի ըզած մեր հանաբազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց բարդաբանած Եմ մի դանդիրս մեզ իբորցություն, այլ փրյաս մեզ իչարե, զիքոյ արկայություն եւ զորություն եւ պարկ, հավիդյանս հավիդենից ամեն, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, պարադյա դեր ծավս եւ բժշկյա զիվանդությունս, ի ժողովրդենե կումե, դեր ասված մեր, եւ շնորհյա ամենեցուն զգադարյա դարողջություն, նշանավ ամենահաղթ խաչիվքով, որով բարձերս դգարություն ասկի մարդկան, Եվ տադաբարդեցերս ծշնամին գնաց բրգության մերո։ Դու ես կյանք մեր եւ բրգություն, բարերար եւ բազումողոր մասված, որ միայն կարող ես թողուլ զմեղս եւ մեր ջել զախտս եւ զիվանդությունս իմենջ, որում հայնի են պետք գարյաց մերոց։ Բարքեվիչդ բարյաց, բարքեվիա զարադ ողորմություն քո իվերա արարածոցքոց, ըստ յուրաքանչյուր պիդոյից։ Որոց հանաբազ բարավոր յալկովի ամենասուրբ երորդությունդ այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Բարի եկաք սիրելի ժողովուրդ աս արցանց մեր նիստին մեզ գմիանա մեզ այսօրվա մեր սուրբ քրկի սելովոթյան նույթներ սամոս 23 եւ այո մեզ գմինա այսօր դիրամայրը մամաս պիտի գարտա մեզի համար սամոսը նախ Psalm 23, Psalm 23, կարդանք նախ հայերենով Սամոսը, վերջը սկսինք ուսումնասիրել եւ վերլուծել աշուշտ աղոթքով։ Կարդանք այժմ։ Դերը իմ հովիվս է։ Ես բանիմը գարոդություն պիտի չունենամ։ Զիս խոդավետ արոտներու մեջ կմարգեցնե։ Հանդարտ ջուրերու քով ինձի գարաշնորթե։ Հոգիս կնորոգե։ Իր անվան համար արդարության ճամփաներում մեջ կարաշնորթ է ինձի։ Թեև մահվան շուքի ծորին մեջ ալվդդիմ, չարեմ բիդի չվախնամ, վասնձի թուն ինձի հետ ես, կուզուպտ ու կվազանդ ալոնքսիս բիդի միխիտարեն։ Սեղան գբադրաստես իմ արջևս, իմ տշնամիներ ու ստիմած, իմ կրխուս յուղով գգոծես, Իմ բաժակս խիստ լեցուն է, հիրավի բարերարությունն ու ողորմությունը ինձի հետ բիդիկան, կյանքիս բոլոր օրերու մեջ ու շատ օրեր դերոջը դունը բիդի բնակիմ։ Շնորհակալություն, դիրամայր։ Խնդրեմ։ Ուրեմն, սիրելիներ, Սալմոս 23-ը շատ հանրաձանոթ Սալմոս է, մրավանդ անոնք, որոնք եկեղեցական ձեսով հետաքրքրված են, փողոքաներուքով ձանոց Սամոսն է, գյանքի, ուրախության, աստուծո վստահության Սամոսն է։ Հետաքրքրական է, որ Սամոս 23-ը, Սամոս 23-ին ետ գուկա։ Գիշեք մենք ուսումնասիրեցինք Սամոս 22-ը, եւ ասենք ինչպես այդ Սամոսը դարաբյալ անցին Սամոսն է, չարչարանքի մեջ, այնքան պատկերացված է չարչարանքը, որ Խաչյալ մեգումը գարձ է չարչալանքներ եւ ասենք ադենին որ այդ Սամոսը 22-ն մեսիական Սամոսն էր գանխագուշակել չարչալանքը Աստծո օձյալին Քրիստոսին եւ մարամասնորեն ուսումնասիրեցինք ինչպես շատ համարներ այդ Սամոսի մեջ մանրագրգի ձևով դպատերացնեն Քրիստոսի խաչելության զանազան բահերեն կարևորակույնը 22 եւ նաեւ ասենք որ Սամոսը սակայն վերջնական շատ թրագան արդարության որ այդ չարչարված անձը սակայն իր հավատքով վստահ է որ Աստված պիտի բերերեն եւ ինքը պիտի ապրի այդ չարչարանքին վերջը պիտի բադմե Աստուծո հրաշներն ու բարիքները ագե յետ Սամոս 22-ին յետ կա Սամոս 23-ը որ այսօր մեր Սամոսն է եւ այս Սամոսը նույն դարձ է մարդու չարչարանքին վերջ
աբրող ադ ուրախ վիճակի մասին գանտրատարնա։ Սամոսեքում գսե, դերը իմ հովիվս է։ Հովիվ պարի մասեն գարժի անտրատարնալ սիրելիներ։ Նախ եվ աչքիրեք, որ Սամոսեքում նոստեղ ասպարակային ինչպես մեր եգեղեցին և ընդհանրապես քրիստոնեական ավանդություն մեզ գսե, Դավիթ թագավոր եղած է, Դավիթ թագավոր, որին հովիվ է, ուրեմն Դավիթ թագավոր իր ամենօրյա կյանքեն, կոնե անցյալի կյանքեն, գարդահայտվի և գբատկերացնան սկեղեցիկ Սալմոսերկու վիճակը, դերը իմ հովիվս է, ինչ նշանակ հովիվ, հովիվ ունի իր գենտայները, իր ոչխարները, սական 100% ոչխարի կյանքը կապված է աս հովիվի հետ, հովիվն է, որ իրեն կդանի դուրսը, որ սնուն տանն է, որ ուտ է, հովիվը կպաշտպանե իրեն, հովիվ քշերն իրենց դուն կդանի և դունի մեջ ուր որ իր հոդը կպահե, և աս ոչխարը, ով որդական ոչխարները, բոլորովին կգործվին, եթե հովիվը իրենց չարաշնորդ է։ Աս պարակային Սալմոսը ինքը զին կգնամանցին այդ հոդին, այդ ոչխարներուն, և գսե դերը, այսինքն աստված, իմ հովիվս է, դեր պարի մասին խոսեցանք սենեն անցյալին, հինգ դագարանի մեջ, որ հետանոնք չէին հանտգնիլ աստուծո անունը սեն Յահվե է, կամ ինչ-որ գսեպվեր աստուծո անունն է, ուրեմն ուր որ աստուծո անունը գար կամ թետրագրամատոն չորս տիրերը գայտնվեն, որ Յահվե անունն են, հրյաները դեր գսեին, դեր, այսինքն մետրը, լորդ, մաստր, հերևապար ասպարակային Դավիթը գսե կամ Սալմոսին գսե, իմ դերս աստվածը, իմ հովիվս է, այսինքն իմ կյանքս առաջնորդողը աստվածն է։ Երկրորդ նախատասյունը, որ գարցականք է նույն արդարությունը, ես սպանիմը գարոդություն բիդի չունենամ։ Որովհետև եթե բարս հովիվը իր հոդին հոգ կդանի, գաբովի անոր հանգստությունը, գգերագրե, իրենց գնստեսնե տաշտերու մեջ, քիչ գբդծնե կարեցնե, քիշերվա կամ փոթորինու ադեն աբահով դեր գբահե, որքան ավելի շատ իմ հովիվը, որ ամենագալ ասվածն է, արարիչը ամենայն արարածոց։ Հերակրթյան է, որ պայը եպրայանի մեջ ներգայի չէ ալ աբակա, գսե ես սպանիմը գարոդություն բիդի չունենամ, այսինքն այնքան վստահ է Դավիթը կամ Սամոսերկուն, որ ինք աբահով ցերկերում է, չէ, չսեր ես հիմա գարիք չունիմ սպանիմը, այլ գսե ես սպանիմը գարոդություն բիդի չունենամ, այնքան վստահ եմ աստուծմ է, որ կրիմ ասված դու ես աբակային ինձի հոգ պիտանի, մարդիկ գան ես թերևս անոնցում եմ, որ ամեն բզիկ սպանիմ կմ դահոգվիմ, վաղ ինչ բիտնեմ, վաղ ասին չկա անոր բիտ հանդիվիմ կնություն, չեմ դեր ինչ համաջարակ ինչ բիտնենք եվ այլ, բայց աս Սալմոսը մեզի հանդարլեց ես հոգ մին էր, եթե մեր հովիվը ամենագալ ասվածն է, ամենագարող ասվածն է, մարդասեր ասվածն է, ուրեմ են մենք պանիվը գարիք պիչոյնանք, եվ որ գասնի այդ դժվարությունը, ասված մեզ բիդի օգնե, չս է դժվարություն բիդի չկա, բիդ նայնք հիմա մենք, բայց գսե ասված բիդի առաջնորդե զիս։ Երկրորդ համարը անցնենք սիրելիներ, զիս խոդավետ արոտներու մեջ կբարգեցնե, հանդար ճյուղերու կով ինձի գարաճնորդե։ Գրգնենք անգամ ևս, որ Սալմոսած կիրքը բանաստեղծական ոճով գրված է, այսինքն հեղինակը դիտմամբ գործած է զանազան բարել նույն իմաստը փոխանցելու համար։ Հիշեք նայն, որ ասպարակային մեր հեղինակը հովիվ եղած է և շատ լավ գիտի հովիվի բանդականությունները, ուրեն ասպարակային ոչխարը ինչ գսիր է ուդել, ոչխարի համերով ամենահամով գերագոր ինչ է, ամբողջ չէ, ոչ ար լահմաջոր, թերևս անոնք ար գսիր է, չեմ գիտել, ամենահամով գերագորը գանքոն է, ամենօրյա գերագորը համար խոդն է, ուրեմն զիս խոդավետ արոդներու մեջ գբարգեցն է, ոչ թե անաբադի մեջ, ոչ թե ավազի վրա, ուր պետք է չարչարվիմ խոդ մպամը կտնամ, այլ զիս
խոդավետ արոններուն էջ, այսինքն դաշտեր, որոնք լեցուն են խոդով, այսին ասված ոչ թե ինձ միան հոգ պիտանի ամենա բզդիկ, ամենա մինիմում բագասավոր միջոցներով, այլ առատ ձևերով, ոչ խաներում պիտանի, թեպի ամենա առատ դաշտերու մեջ, որ խոդը գրնան ու դել։ Նույն պատկերացումը գտնե Էգրոտ նախատասության մեջ ուրիշ բարերով։ Հանտար ճյուղերուքով ինձի գարաչնորդ է։ Դժվար է ոչխարիմ համար, երբ մոդենա լիջիմը կամ ձովիմը կամ քեդիմը, երբ ճյուղերը արեգոծված են եւ անդեղեն ճյուղ խմե։ Շատ դժվար է։ Որը ալիքները գուքան երեսին կզանեն, դոդիկներուն եւ այլ եւ ստիված ոչխարները կփախին։ Բայց աս բարակային հովիվը այնքան բարի է եւ այնքան մտահոգ է իր հովիվի հոդի մասին, որ ոչ թե միան արադ խոդերով դեղ մգդանի, այլ նաև անոր եզնար չուր գա, որ ու դերև էրջ նաև էտա չուր խմե, և չուրը հանքիստ խմե, որով հետև հանդարդ չուրերու գով ինձ գարաշնորդ է։ Մործաս եմ սկիսպես երելիներ, որև դեսնան մեր ժողովուրդ մեզ գմիանան, նախ ասված բահաբան ամենուն, որ մեզ գմիանան, դեսնամ անգլիայեն, ֆրանսայեն, ամերիկայեն, մարդիկան, բարի եկակ։ Եթե հարցում ունիք սերիներ, եթե հարցում ունիք, խնդրեմ գրեցեք ձեր հարցումը, ես պիտի փորձեմ գարտալ խոսած ադենս, եւ չեմ ուզեր թաթարանել եւ գնալ, որովհետեւ եթե հարցում չկա, չեմ ուզեր ձեր ժամանակը վատնել։ Բայց եթե հարցում ունիք, անպայման գուզեք հարցնել, խնդրեմ գրավոր գրեցեք եւ ես կփորձեմ պատասխանել։ Ուրեմն ասնինք երրորդ համարին Սամոսին։ Հոգիս գնորոք է, իր անվանը համար արդարության ճամփաներու մեջ գարաշնորդ է ինձ։ Այսինքն, աս աշխարի բերմամբ իմ հոգիս պիտի դարաբի, որև մեղավոր աշխար է, աշխար մնե, որ մերժած է Աստուծո։ Հերևաբար իմ հոգիս պիտի դարաբի, բայց ինքը Աստված լալով իմ հովիվը, դեռ ինքը պիտի նորոքե իմ հոգիս։ Գրեստակ, այսինքն այս աշխարհի մեջ պիտի լան դժվարություններ, պիտի լան ցեղասպանություններ, համաճարակներ, հիվանդություններ, բայց եթե ես Աստծո վստահիմ, եթե ես հանձնած եմ իմ կյանքս իմ դիրոջ ցերկերու մեջ, ինչպես որ ոչխարը իր կյանքը գանձնե իր հովիվին ցերկերու մեջ, իմ դերը, իմ հովիվը հոգիս պիտի նորոք է, պիտի ցկե հաղթահարեմ աս հոգեգան իմ դժվարություններս կամ մարմնական աշխարհի դժվարություններս, որոնք ձանրացնեն, ձանրափերնեն իմ հոգիս եւ գճաճարեն զիս։ Իր անվանը համար արդարության ճամփաներու մեջ գարաշնորդ է ինձ։ Անշուշտ դերը մեզ չեր աշչար աշնորդել անարդարության ճանաբաներու մեջ, եթե դերն է իմ հովիվը, ինձի ուղիղ ճանաբաներով պիտի առաշնորդ է, եթե ասված է հովիվը, ասված քեշ ուղությամբ կամ չար ուղությամբ մեզ չդանիր։ Բայց հետաքրքրական է իր անվանը համար, իր անվանը համար արդարության ճամփաներու մեջ դարաշտորտ է ինձ։ Եվ ասեղ հետաքրքրական գետ մգասիներ մեր հավատքի մեջ, մենք Աստծո ժողովուրդն ենք, անոնք որոնք Քրիստոսին գերևին և Քրիստոսով ընդունած են Աստծո նոր ուխտը, եւ մգրդված Սուրբ Երրորդության անով Քրիստոսի շնորհիվ, որ գտնունին Քրիստոսի կյանքը, արագելությունը, խաչելությունը, մահն ու հարությունը, որպես փրկակին է մեր մեղքերու, մենք Աստծո ժողովուրդն ենք։ Նոր Իսրայել կսե շարագան երկուն։ Ուրեմն մենք կպատկանենք Աստծո մեր հաջողությունը, մեր արդար կյանք ապրիլը, մեր բարի լալը, ուրիշները օգնելը, հիվանդներուն այցելելը, ասում ամնա Աստուծո հպարտություն կպատճարեն, Աստուծո ուրախություն կպատճարեն, որ իր ժողովուրդը հավատարիմ կմնա ավետարանին և գաբրի ավետարանի արժեքներով։ Ուրեմն ասված մեզ գարաշնորդ է, որպեսի մենք բարի լանք, որով դե մեր բարությունը իրեն անունի համար է։ Ահա բիլիսեն ասմարդիկը Քրիստոսի հերևորդները դեսեք ինչ բարի բանրեն, և Քրիստոս կպարապանվի մեր բաճարավ, մեր բարի քորձերուն բաճարավ։ Որ ասված մեզ գարաշնորդ է,
Փարի ճանապարներով աշխույժ որին աստված է եւ մենք մեր յանքը են հանցնած ենք, բայց ալինելով մենք ուրախության եւ նույն հվարդության բարի հվարդության բաժար գնանք մեր աստուծո համար։ Շարունակես ամոսերքուն 4-րդ համարի մեջ, թեև մահվան շուքի ծորի մեջ ալ բդդիմ չարեն բիդի չվախնամ, ծևոմը գարցագանքե նախքին համարը հոգիս գնորոք է, այսինքն հոգիս վտանգի մեջ է, հոգիս դժվարության մեջ է, հոգիս դխրության մեջ է, բայց իմ աստվածս գնորոք է իմ հոգիս, ասպարակային թեև մահվան շուքին ծորի մեջ ալ բդդիմ չարեն բիդի չվախնամ, այսինքն ավելի վախցելի կամ վտանգավոր բանը դերևս անգարի է պատկերացնել 2000-3000 դարանաչ կան քալել դեպի մահ, դեպի մահու ճանապարհ կամ մերյալներու ճամփան կամ ճամփանը, որ մահ գվաճարե, քսեթե մահվան ծորին մեջ գբդդիմ, բայց չարեմ միդի չվախնամ, հոգիս կճարճարվի, բայց ասված գնորոք է ինձի, մահու ճանապարհի մեջ եմ, մահու ծորի մեջ ինգածեմ, մերյալներն շուրջս, մահը գա գիդեմ, բայց ես չեմ վախնարած մահեմ, ինչու աման անշուշտ, որև աստված իմ հետս է, աստված իմ հովիվս է, նույն բանը կգրգնե, վասնզի տուն ինձի հետես, քու ձուբ ձուբդ և քավազանդ անոնք զիս միդի մխիտարեն, ես չեմ վախնար, ոչ թե որև ես զորավոր մգաններ ունիմ, կամ ես բիլիոն դոլարներ ունիմ գնալ, նո, ես չեմ վախնար, որև տուն ես հետս ով դեր, վասնզի տուն ինձի հետես, և տուն ինձի միդի առաջնորդես, քու քավազանդ, քու ձուբդ, ինձի միդի մխիտարեն և առաջնորդեն, 5-րդ համարը լսե, սեղան գպատրաստես իմ արչևս, իմ թշնամիներուս դիմաց, թշնամի անշուշտ ամիջապես մեր մտքերու մեջ պատկերացումը գրել է, որ մենք հիմա պատերազմի դաշտի վրա ենք, ուրեմն ուրիշ պատկերացումը, որ Դավիթ թագավորը շատ լավ դերյակ էր, պատերազմի դաշտ, եթե պատկերացնենք հազարավոր տարիներ առաջ պատերազմի դաշտի զինվորը, ժամանակ չուներ ոչ թե ուտելու, ժամանակ չուներ բահ մհանտար նստելու, որովհետև միան գլուխը դարձնես նետ գուկա, սուր գուկա, թշնամին գուկա, հետևաբար պատերազմի դաշտի մեջ 24 ժամ պետք է աչք կտված, աչք ծախ նայես և փորձես տուն հարցագիս թշնամիդ վրա, ասպարակային սամոսեսում գսե, ինձի սեղան գսարկես, ով դեր տուն ամենագալ աստված, իմ առջևս սեղան գշարես, իմ թշնամիներուս դիմաց, այսինքն տուն այնքան զորավոր ես, որ ես հանկիս պիտի նստիմ հետդ, ընդ գեր ըլլամ, հետդ պիտի ուտեմ, պիտի պաշխեմ սեղանը, առանց ոևէ վախին, որոնդեղ թշնամի կա դեմը սրած է, այսինքն քո շնորհիվ ես հանկիս պիտի ապրեմ իմ կյանքս առանց վախի իմ թշնամիներես, տեսեք հիշեցնեմ, չես էր, որ թշնամիները չիքան, չես էր, որ թշնամիները պիտի չհարվածեն, այլ գսե ես աս դժվարություններով հանդերձ ես պիտի չվախնամ, որև տուն հետս ես, տուն ես, որ իմ թիմացս սեղան պիտի սարկես, թշնամիներուս թիմաց, իմ քլուխս յուղով գոծես, իմ բաժակս խիստ լեցուն է, օ ձեր գլիշնագի անշուշտ բարգևել, աստված ընդրել, ասմարդուն օծված է աստծո շնորհներով և բաժակն ալ լեցուն է, այսինքն բաժակի մասին որպես հոմանիշ անցյալ նորեն խոսեցանք, այսինքն իր բարի վիճակը, իր ուրախությունը լեցուն է, չի բաքսիր, որովհետև դեր իր հետն է, դեր իր գարաշնորթ է, և նույնիսկ որ թշնամիներ գուկան, դերը հանկիս իրեն սեղան կսարկեք ձեն ստիր գեր, որև ես պիտի պաշտպանեմ քեզ, հիրավի բարերարությունն ու ողորմությունը ինձ հետ պիտի կան, հիշեցնեմ նորեն, որ պիտի բար աբակայի մեջ բարերարությունը և ողորմությունը ինձ հետ պիտի մնան, անկան որ տուն իմ հովիվս ես, ավելի շատ, անկան որ ես իմ կյանքս քեզ անցնեմ, որ տուն իմ հովիվս լաս, կյանքիս բոլոր օրերուն մեջ ու շատ օրեր
դիրոջ դունը մի դիպնագիմ։ Անշուշտ եթե դեր ինձի հրավիրած է, որ հետեր լամ, եվ ինձի սեղան գսարկե, ինձի գբաշպանե, ինձի գարաշնորդե, ես ուզեմ միշտ այս դիրոջ հետեր լամ։ Բրվա դիրոջ հետ մնան ինձ համար խաղություն գբաջարե, հոգիս գնորոք է, դշնամիներես գբաշպանեզիս։ Վերջի համար ինձի գիշեցնե Պետրոս Արաքյալի խոսքը, որը սավ թափոր լրան վրա կամ այլա գերբության լրան վրա, դեր հոս մնանք, չիչնանք, այնքան ուրախ էր, որ լսավ կամ ըզգաց կամ ապրեցավ կամ ներգայության մեջ եղավ Քրիստոսի աստվածության, լսավ չիչնանք, հոս մնանք, հոս կուզեմ ապրիր, այսին իր ընտանիքը, իր քորձը, իր բարեկամները մեկտի ցկելով, հոս կուզեմ մնալ դեր, Սամոսերկուն նույն բանը գսե, իմ կյանքիս ամբողջ օրերը ես կուզեմ դիրոջը դունը մնամ։ Մեր հավատքը մեզ գսե սիրիներ, որ մեր կյանքը մեզ գարաշնորդ է, որպես հավատացյալներ Քրիստոսի, դեպի հավիտենական կյանք, դեպի Աստծո գամարները, ուր մենք հավիտյան մի վայելենք Քրիստոսի ներկայությունը, Աստծո սերը, եւ անշուշտ հույսով մեր բարեկամներն ու ընտանիքի անդամները, որոնք մեզի պես հավատացյալ եղած են Աստուծո։ Այս պատճառով է, որ մեր եկեղեցին Սամոսը նաև գործած է թաղման արաքելության մեջ։ Եվ որ թաղման արաքելություն կկատարվի մերալ մեգում համար, կահանան Սամոս կգարտա, դեր հովեսցե զիս և ինձ ինչ ոչ բագասցե, իվայրի թալար ոչ անպնագեցույց զիս և այլն, դեսագով մը այս ինչ որ բացատրեցինք մերյալի անունով գխոսի այդ բարակային, թաղման բարակային, այսինքն մերյալը այլևս չվախնար ոևէ բանեն, որև Աստված իր հովիվն է, իրեն մի դարաշտորդ է ամիջապես դեպի հավիտենական կյանք։ Ուրախ եմ սիրելիներ, որ միացաք մեզ այս Սուրբ Կիրքի հերդողության, մի փորձենք ամեն չորեքշաբթի շարունակել, երբ որ աշուշ Ֆրանսիա ենք, ամեն չորեքշաբթի երեկոյան ժամ 8-ին Սուրբ Կիրքի հերդողության խումբ կհավաքվենք, հիմա քանի որ հավաքվիր այլևս դժվար է, մի փորձենք առցանց միասին ընենք ասելողությունը, միջոր ասված մեզ օրդնե և առաջնորդե տեմի ազատ հավաքույթներու օրերը անգամ և սվայելենք։ Եթե արդյուններ չիկան, շնորհատյուն ձեր ժամանակի մի մասնակցության, թող դիրոջ սերը, շնորհքն ու խաղաղությունը մնա ձեզի և ձեր սիրելիներու հետ, ամեն։ Շնորհակալություն։